Ողջույն, սիրելիներս։ Լուսինը փոխում է իր դիրքը եւ արդեն իսկ կլինի 1 ամբողջ օր, 1 լուսնային օր, այսինքն օգոստոսի 3-ին 1 ամբողջ օր կլինի լուսնային 17-րդ օրը։ Լուսնային 17-րդ օրվա խորհրդանիշն է. Որդատունկը, զանգը, ահազանգ եւ խաղողի ողկույս։ Արևելյան ավանդույթի համաձայն այս լուսնային օրը նվիրված է կանացիության աստվածուհի Շակտին։ Սա հղիանալու ամենագեղեցիկ օրերից մեկն է։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման եւ ուրախության օր է, հաջողակ եւ օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է նաեւ։ Այսօր մարդիկ դառնում են շատ սիրող եւ զգացմունքային։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաեւ կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ եւ անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել եւ իհարկե ծիծաղ։ Փնտրեք ամենուր միայն ուրախություն եւ ծիծաղ, կազմակերպեք հանգիստ, ինչպես նաեւ կարող եք վայելել Անուշկինի։ Որքան հնարավոր է շատ ծիծաղեք այսօր։ Համարեք այսօր ապրիլի 1-ն է եւ ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում եւ նայեք։ Կարող եք նաեւ այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով եւ ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ եւ պայմանագրեր, ոչ մի պարտավորվածություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոցներ չեն լինի։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեծկրտուք, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար։ Կարող եք կարել, նկարել եւ այլն։ Ամենակարևորը, հարկավոր է ուղեղը միշտ սառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմքեր դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է եւ անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նաեւ հաշվարկել եւ այլն։ Այսօրը շատ լավ է նաեւ ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի եւ սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր եւ կռիվներ։ 17-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր են, նրանք կրում են տարբեր տեսակի բարդություններ։ Այսօրը հեշտ է նաև վարակվել։ Եթե վատ եք զգում կամ ֆիզիկապես թույլ եք զգում, անմիջապես մի կուլ տվեք հաբերը, մի չարաշահեք դեղորայքը։ 17-րդ լուսնային օրը հատկապես խոցելի են երիկամներն ու մակ երիկամները։ Լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք որոշում են երեխա ունենալ։ Հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող եւ խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում։ Աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք եւ լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն եւ բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար նրանք պետք է գտնեն իրենց զուգընկերոջը, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան եւ ուժը։ Այսօրը ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ եւ երջանիկ է։ Եթե ծնունդը շաբաթօր է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում եւ երբ գտնի իրեն, ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչինչի չի հասնում։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջքաղաքային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն եւ ամուսնությանը։ Ճանապարհին կարող են ձեզ տհաճանակ ընկալներ սպասվել, նրանք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրված կանել։ Վտանգում եք հարաբերությունների կայունությունը եւ ֆինանսական վիճակը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է եւ անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի եւ աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը եւ ինքնազգացողության բարելավմանը։ Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։
Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում, և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուգ գույնի մեջ նույնիսկ բնական ներկերն այսօր չի կարելի ներկել։ Խուսափեք սինթետիկ ներկերից։ Հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, նկարիչների, հատկապես գրողների համար։ 17-րդ լուսնային օրը հաջող է համարվում առևտրի և առևտրի աշխատողների համար, լավ է կադրերի փոփոխությունների համար, լավ օր է նաև գործողումների համար։ 17-րդ լուսնային օրը ոչ ոքի ոչինչ մի խոստացեք, պարտք մի տվեք, կոնֆլիկտներ մի հրահրեք, ինքները ձեզ համար դժվարություններ մի ստեղծեք։ Ֆինանսական մեծ հոսքերով գործողությունները խորուրդ չեն տրվում։ Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնություն, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրկի ու հապճեպ ծանոթությունների վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող եք սիրահարվել և առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեն կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք և պետք չէ վախենալ ոչ մեկից ու ոչինչից։ Երազները կատարվում են 3-րդ օրը, նաև լինում է, որ 18-րդ օրն է կատարվում։ Եվ իհարկե 17-րդ օրվա քարերն են ցիրկոնը, թափանցիկ ամետիստը, ագրավի և բազեի աչքը։ Ցիրկոնը կոչվում է ադամանդի կրտսեր եղբայր։ Բժիշկներն այն օգտագործում էին արյունը դադարեցնելու, հիշողությունը բարելավելու և մելամաղձությունից ազատվելու համար։ Դա նաև ճանապարհորդների համար շատ լավ թալիսման է։ Այսքանը լավ եղեք։